շրջապատում, նեղ շրջապատում, հիմա հրապարակայնորեն իրեն քննադատողներին անվանում է ոչիլ, տխմար, անդաստիարակ, տգետ, չգիտեմ, այս բառապաշարը։ Այդ տգետը իրանք են, իր ամուսինը հայտարարեց, որ մենք տգետ ենք, մենք նույն դասարանում ենք մնացել, հո ես չեմ ասում, տգետներն իրանք են։ Եթե իրանք նույն դասարանում են մնացել, բա ոնց են գնում գյուղերում կամ քաղաքներում կրթությունը նորաձև է մարդկանց կրթում։ Այդ կրթությունը նորաձև է, մենք էլ գիտենք ոնց են անում։ Վերջերս նոյեմբերյանում Բերդավան գյուղում մարդկանց դպրոցներից հա, բերման ենթարկելով են տարել նստացրել, որ պարտադիր պետք է ներկա ալեք։ Առաջի տիկինը ելույթ անում, կրթությունը նորաձև է։ Հո գիտենք ոնց եք անում։ Հո գիտենք այդ կրթությունը նորաձև ոնց եք անում։ Մարդկանց ոնց եք բանը բերման ենթարկելով տանում, ստիպողաբար տանում, նստացնում ձեր դասերին։ Եվ մի երկու զոմբիներ տնելում, տեսեք կրթությունը նորաձև է։ Մարդ, եթե ուզում է կրթվի, սկզբից իր տնից է սկսում, իր երեխեքից է սկսում։ Հեմետ գնացեք ձեր երեխեքին դաստիարակեք։ Ձեր Աշոտիկին դաստիարակեք։ Աշոտիկը որտեղ է։ Ինչ է հագնում։ Մի օր Դիլիջանում է ապրում, մի օր Արարատում է ապրում, տարբեր տեղերում։ Մի հատ դրանցից սկսեք։ Նոր մտեք մարդկանց ընտանիքները, նոր մարդկանց սկսեք կրթելը։ Դուք մեր կրթությունն էլ, բանակն էլ, ամեն ինչ վերացնում եք։ Դուք դրան եք տանում։ Քանի որ դուք անգլո-թուրքական ծրագիր եք, իրականացնում եք Թուրքիայի ծրագիրը, որ վերջնականապես հայ ազգը եւ Հայաստան Հանրապետությունը հասցնեք զրոյականի։ Շնորհակալություն։